Բարև ձեզ հարգելի լրագրողներ, մամուլի ասուլիսը սկսված է։ Բարև ձեզ, առաջին հերթին թույլ տվեք շնորհավորել մարտի 8-ը, ընդունված է ասել, որ կանաչ մի ամսյակը, հետ մեկտեղ բոլորին շնորհավորում ենք, բոլորին մաղթում ենք առողջություն, բոլորին մաղթում ենք ժպիտներ, միշտ մնաք այսպես գեղեցիկ։ Անցնենք հարցերին, որ ավելի արժանավետ աշխատենք։ Կան հարցեր, հարգելի լրագրողներ։ Շնորհակալություն հարցի համար, ոչ մի շահերի բախում չկար, որովհետև օրենքը ըստ էության վերաբերում է Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների վրա եւ մեր դիրքորոշումը ավելին քան հստակ էր։ Հիշեցնեմ, որ մենք քվեարկեցինք ձեռնպահ այն պայմանով, որ մենք առաջարկություններ ենք անելու առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում, քանզի կան պահեր, որոնք Հայաստանի Հանրապետության վերաբերում են Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին։ Կային հարցեր շեմի հետ կապված, կային հարցեր մեխանիզմների հետ կապված, կրկին անգամ կրկնեմ, ոչ մի շահերի բախում չկար, սա ամենակարևորը, որ օրենքը, որը քննարկվում էր եւ որը մենք գիտենք առաջին տեսմամ անցավ, նա ծառայի իր բուն նպատակին եւ հանկարծ չդառնա հետագայում խնդրահարույց Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների համար, որովհետև նույն օրենքի մեջ օրինակ չկար դրույթ, հստակ ընդգծված դրույթ, որը կվերաբերվեր օրինակ նախկինում աշխատած պետական ծառայողներին եւ չինովնիկներին եւ այդ պարագայում բազմաթիվ հարցեր ենք ստացել, բազմաթիվ առաջարկներ ենք ստացել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից, որոնց համար փոքր-ինչ անհասկանալի էր, թե ինչու օրենքը տարածում է համատարած, նա գիտեք ունի բավականին լուրջ խնդիր հստակության առումով եւ ըստ էության պետք է հստակեցվեն դրույթները, պետք է ըստ մեր տեսլականի պետք է ավելի պարզ եւ մատչելի եւ ամենակարևորը հասկանալի։ Գիտեք, հետադարձ ուժի նաև քննարկումներ են եղել, ստեղ ավելի շատ մասնագիտական քննարկումների, իրավաբանական, այսպես կոչված համայնքի կողմից մասնագիտական քննարկումների կարիք կա լրացուցիչ, նորմալ աշխատանք է ընթանում, կրկին անգամ կրկնեմ, մենք դեմ չենք արտահայտվել ոչ մի դեպքում, մենք պարզապես քվեարկել ենք ձեռնպահ, որովհետև այն հարցերը, որոնք ուզում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին այս առումով առայժմ փառատված չեն։ Աշխատում ենք, աշխատանքային ռեժիմ է։ Խնդրեմ։ Բնականաբար հետևում ենք սահմանադրական հանրաքվեի քարոզարշավի ընթացքին եւ պետք է ասեմ, որ սահմանված կարգով քարոզարշավը ընթանում է, իհարկե առանձին դեպքերում ականատեսենք լինում նաև առանձին այսպես էքսցենտրիկ որոշակի դրսևորումների, նկատի ունեմ հասարակության տարբեր ներկայացուցիչների կողմից, բնականon գործընթաց է ընթանում, կարծում եմ, որ մինչ հանրաքվեի օրը սահմանված ժամանակահատվածում իշխանությունները հնարավորություն կունենան ներկայացնելու բուն այսպես հանրաքվեի նպատակը եւ նպատակահարմարությունը եւ կոնկրետ
կորոշակի անան, այսպես հենց հանրակրվեի բովանդակային մասի վրա, որովհետև առանձին դեպքերում բոլորս էլ տեսնում ենք, որ այստեղ ավելի շատ հեղափոխության քարոզարշավ է ընթանում եւ բովանդակային մասով այդքան էլ լուրջ շեշտադրումներ արված չեն, մնացածը արդեն կարծում եմ հենց այոյի եւ ոչի շտաբերի այսպես աշխատանքի դաշտում է գտնվում հարցը։ Լսում եմ։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը պաշտոնապես որևէ մեկին չի սատարել ընտրությունների ժամանակ Աբովյան քաղաքում կայացած, սակայն այո, որովհետև մեզանից շատերը Վահագն Գևորգյանի հետ ունեն ընկերական հարաբերություններ, մենք երկար տարիներ աշխատել ենք պարոն Գևորգյանի հետ։ Ինչ վերաբերվում է առաջադրված մեղադրանքին, պարոն Ծառուկյանը եւս առիթ ունեցել է ասելու, որ անկախ անձնական հարաբերություններից բոլոր հարցերը պետք է դիտարկել բացառապես իրավական տեսանկյունից, սակայն այս դեպքում, եթե փոքր-ինչ կտրվենք իրավական այսպես գործընթացներին գնահատական տալուց եւ բովանդակային մասով անդրադառնանք այն բնակարանաշինության ծրագրին, որը իսկապես հետ անկախության տարիներին աննախադեպ է իր ծավալներով, իր մասշտաբներով եւ նաեւ իր սոցիալական նշանակությամբ, քանի որ հազարավոր բնակարաններով ապահովվելու են եւ շուկայականից անհամեմատ ցածր սակագնով բնակարաններով ապահովվելու են Աբովյանի եւ հարակից շրջանների երիտասարդ ընտանիքները եւ ծրագիրը նպատակ ուներ նպաստելու նաեւ հայրենադարձությանը, մի խոսքով այս առումով կարծում եմ, որ որոշակի մտորելու տեղիք է տալիս այս գործելավոճը, ամենայն դեպս ես հուսով եմ, որ գործընթացները պետք է իրականանան իրավական գործընթացները օրենքի տարին համապատասխան, պարոն Գևորգյանը, որքանով տեղյակ եմ, մամուլից տեղեկացա, որ այս մասով բավարար հիմնավորումներ ներկայացրել է ընթացակարգերի հետ կապված, այնտեղ գեոդեզիական անճշտությունների հետ կապված, կարծում եմ, որ առիթ կլինի եւ հնարավորություն կունենաք անձամբ պարոն Գևորգյանից հարցնել ձեր հարցի պատասխանը։ Մեկին անգամ վերահաստատեմ, հարցը իրավական տիրույթում է, կարծում ենք պետք է սպասել, իսկ ինչ վերաբերվում է Աբովյան քաղաքին, այո, մենք Աբովյան քաղաքում ենք ընտրության ժամանակ եւ հանձինս ես եւ իմ գործընկերները գնացել ենք առաջին հերթին այն մարդկանց խնդրանքով, որոնց բերման էին ենթարկում, եկեք հիշենք դա էլ, երբ որ մի պահ զանգվածային այսպես բերման էին ենթարկում ոստիկանություն եւ լինելով Հայաստանի Հանրապետության պատգամավոր մենք արել ենք, անում ենք եւ անելու ենք միշտ մեր գործառույթների սահմաններում ամեն ինչ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները լինեն լիովին պաշտպանված եւ իրենց իրավունքները լինեն պաշտպանված։ Շնորհակալություն։ Այլ հարցեր չկան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Վերջին անգամ շնորհավոր բոլորին։ Շնորհակալություն։ Որն է կարծնի։ Չգիտեմ, 114-ում էր։ Ինչ է։ Այն հանձնաժողովը։ Ստերի դա։ Չեղա։ Աշխատանքային քննարկում չկա նստերի դա։ Նստերի դա ինչ ոնց կարա լինի, լսում չի։ Չգիտեմ, ար։ Ciao.
Այո։ Լավ։ Ինչ։ Հա, լրիվ։ Can, прибежь. Դու ինչ եկար է դեր։ Ակումբային քաղաքապետությունների Հիմնական չէ, հիմնական քաղաքապետի մասին, նիվերսալ սոցիալական բնականաշինության տեսանկյունից պատասխանեց, որ կարևորական տներ ենք տալիս, այն է իրավական դաշտում։ Ոչ որ դադարեցրել են խնդիրը տեսնում, Չէ։ Հիմա դադարեցրել է շինարարություն։ հա այդ եմ ասում, դա գիտեմ, Չեն ասել, չէ, ոչ մի բան չեն ասել, դադարեցրել։ Չէ, օրվելից որտով քարերը մարժան։ Բոկայր։ Չէ, ներնեստի դուրս եկան տալսում, ասած քեզ բաժանում չեցնեմ, ես ընկնեմ ու կվայրահատի գնամ։ Հա։
Եթե 10-ից կես էր, ասում եմ, սպասելիս ժողովրդի բարեկամություններ, ասի ոտով քիչն 10-ից կես։ Որբելիից, չսողը քեթարեք, որբելիից, իչացի վաստեկանում եք պատեք, կենետե բագրանան ու հետո կնանք, որբելիով ոտով եկերեմ ասկնդանումներ, ոտով իչերեմ ասել։ լավ է, ես մեկ-մեկ գիտես, դաժ տնից եմ ասկան ժողովոտով։ Հավեսա, ասենք եթե լավ է եղանակ, ես ծիվում եմ, բաղրամյան, խայլերը լավ աշա։ Ես որ ես պոստ խայլն եմ արին, համարային եմ արդեն շոք անեմ սաղը։ Արդեն է շակետ ամենան։ Լավն է։ Իսկական ես ես Այս դեր մեկ է սկզբում նախագծից հարցրեց Նապոլոնի բռնագետին, բայց ոչ շուտան չհարցրեց։ խնդիրներ կան եք դեսեցին, պետք է մաքսակամի դեպքում ինչ-որ գրել ես դիրնետի Դե բան չկա, հարա չէ Գյումրիից է։ Չէ, ես ոստիկանության գործողությունները սրիզե չի ասում։ Ես պիտի զանգեի նոր գայր, չի եկար։ Արինը հետ մտքի։
Անցնենք հարցերին, Կիրակոսյան Նարեկ, խնդրեմ։ Շնորհակալություն Նարեկ Կիրակոսյան Factor TV։ Իմ հարցը հետևյալն է, վարչապետը փետրվարի 24-ին իրավապահ համակարգի ղեկավարների հետ հանդիպման ժամանակ հայտարարեց, որ իրավապահ համակարգի վերին օղակներում եղել են դավաճաններ եւ նա մի այսպիսի խոսք էր նաեւ նշել, որ չեն բացառում, որ այդ դավաճանները չկան այժմ պետական իրավապահ համակարգում։ Ինձ հետաքրքրում է ովքեր են այդ դավաճանները, եթե կան դավաճաններ, ապա ինչու քրեական օրենսգրքի, եթե չեմ սխալվում, 298 հոդվածով գրգոռ չի հարուցվում եւ ինչու են միայն իշխանության հայտարարությունները դավաճանության մասին սահմանափակվում հայտարարությունների մակարդակով, կառավարության նիստերի ժամանակ նշվում է, որ կան պետական համակարգ ամբողջովին դիմակայում է հեղափոխությանը, բայց գործնական որևէ քայլ չենք տեսնում։ Շնորհակալություն։ Բարև ձեզ սիրելի գործընկերներ, թույլ տվեք մեկ օր ուշացումով իմ եւ գործընկերոջս շնորհավոր եմ կանանց եւ աղջիկների մարտի 8-ը։ Անդառնալով հարցին, տեսեք, դուք նշում եք, որ վարչապետն էլ ասել պետական դավաճաններ կան։ Ձեր կարծիքով օրինակ կաշառակերության մեջ մեղադրվող բարձրաստիճան պաշտոնյան դավաճանություն գործել է թե չէ։ Ես կարծում եմ, որ այո, ինքը ըստ էության քաղաքական ուժի, քաղաքական ղեկավարի կողմից որդեգրած սկզբունքներին դավաճանել է։ Այսինքն դավաճանություն դուք մեջբերում եք քրեական օրենսդրությունը, բայց քրեական օրենսդրությունը պետական դավաճանության համար է դեր ասած պատիժ նախատեսում։ Բայց այստեղ խոսքը կարա գնա իմ ասած օրինակ սկզբունքներին դավաճանել, օրինակ կարողանալ մի բան անել, բայց աչք փակել այսպես, հա, հանցագործություններ կոչել եւ այլն, որը էլի քրեորեն պատժելի է, բայց ոչ է ձեր ասած հանցագործության պետական դավաճանության հանցակազմով։ Եվ հետեւաբար այն ինչը մենք որ տեսնում ենք, կարծում դրա լավագույն ապացույցն է, որ իսկապես կան պետական համակարգում եղել են սկզբունքներին դավաճանողներ, նորից եմ ասում, եթե դուք տեսնեք հարուցված քրեական գործերը, անմեղության կանխարգելված է իհարկե պահելով, բայց մենք ունենք նաև փոխնախարար այսօր կանոնավորված, մենք ունենք այլ բարձրաստիճան պաշտոնատարանց, որ արդեն իսկ ընդունել է իր մեղքը եւ հետեւաբար ես եմ կարծում, որ այո, եթե այդ բարձրաստիճան պաշտոնատարանցը գնացել է կոռուպցիոն գործարքով ինչ-ինչ մարդկանց արտոնություններ տալու, հետեւաբար այո, ինքը համարվում է դավաճան քաղաքական թիմի որդեգրած սկզբունքներին։ Նախ ես էլ եմ միանում շնորհավորանք իմ գործընկերոջս, հավելեմ, տեսեք, մենք երբ որ ասում ենք զուգահեռ մի հատ անցկացնեմ, հա, երբ որ մենք ասում ենք մեր երկրում կա կոռուպցիա, որի դեմ մենք պայքարելու ենք, արդյոք դա նշանակում է, որ մենք կարող ենք դրա մասին հայտարարել միայն նրանից հետո կամ դրան ասելուց հետո պետք է հաջորդի անպայման բոլոր կոռուպցիոն դեպքերի բացահայտում։ Ինձ թվում է, որ վարչապետի եւ որևէ քաղաքական գործչի այդ հայտարարությունները պետք չի նախ շատ նեղ հասկանալ միայն քրեական օրենսգրքի որոշակի հոդվածով, որտեղ օրինակ քաղաքական գնահատականի իմաստով կարելի է ասել, որ նաև պետական եւ պետության դեմ դավաճանությունը, ինչպես պարոն Գաբրելյանը ասաց, օրինակ պետական բյուջեից գողանալը, որը ձեր ասած հոդվածի տակ չի ընկնում։ Եվ միևնույն ժամանակ ես մի քիչ ոնց ասեմ, ինձ թվում է շատ դրական է, որ վարչապետը եւ կառավարության բաց նիստերի ժամանակ, երբ որ կա ինչ-որ խնդիր, այդ խնդիրը արձանագրվում է եւ ճիշտ չեմ համարում, որ մենք ասենք, որ անպայման պետք է լինի հարուցված քրեական գործ կամ դատապարտված անձ, որպեսզի դրա մասին հայտարարվի։ Շնորհակալություն։ Կներեք, հարցս եւս մեկ անգամ կրկնեմ, իրավապահ համակարգի վերին օղակներում ձերբակալված փոխնախարարը ԿԿՍՄՆ-ից էր, իսկ դա իրավապահ կառույց չէ, ովքեր են իրավապահ համակարգի վերին օղակի դավաճանները։ Ես արդեն ասացի, որ դավաճանությունը կարող դրսևորվի ոչ ձեր կողմից մատնանշված հանցագործության տեսքով, իսկ իրավապահ համակարգի բարձրաստիճան պաշտոնյաներ, եթե դուք օրինակ մի փոքր հետ գնաք եւ տեսնեք, թե որքան բարձրաստիճան պաշտոնատար անձ է նույն իրավապահ համակարգում փոխարինվել, կարծում ձեր հարցի պատասխանը այդտեղ կգտնեք։ Սա նաեւ ձեր հարցի պատասխանը Շակե ջան, որ իրավապահ համակարգում ըստ էության գուցե դավաճանությունը դրսևորվել է եւ ինքը սանկցիան որպես այդպեսին եղել է պաշտոնից ազատում։ Եվ մենք վստահ եմ դուք էլ գիտեք, թե ունեցել ենք բարձրաստիճան պաշտոնատար իրավապահ համակարգում ինչպիսի անձինք, ովքեր այսօր չեն աշխատում եւ այսօր էլ բացահայտ շարունակում են իրենց գործունեությունը այլ դաշտում։
Կներ պարոն Գաբրելյան, այսինքն դավաճանություն հստակեցնենք, էլի դավաճանություն անելու համար բավարար է մենակ գործից ազատել, ասել գնա ընդդիմադիր գործունեությամբ զբաղվի եւ վերջ, թե պետք է իրավապահ կառույցները կամ հայ իրավական պետությունում ոնց է, պետք է իրավապահները զբաղվեն դավաճանությամբ, թե ոչ։ Ես նորից եմ ասում, դավաճանությունը կարող է դրսևորվի գործունեությամբ եւ անգործությամբ, գործողությամբ եւ անգործությամբ։ Անգործությունը տարբեր ձևերի կարող լինի։ Կարող լինի ինչ որ իր ծանոթին, հարազատին եւ այլն, որոշակի օրինակ գործերի շրջանակում ինչ-ինչ արտոնություններ տալու համար եւ հետեւաբար այս դեպքում կարող վրա հասնի քաղաքական պատասխանատվությունը, որն օրինակ աշխատանքից ազատումը։ Այսինքն այն ամեն ինչը որ ասվել է, որ ես ասում եմ սկզբունքներին, օրինակ հայտարարվում է, չէ, որ կոռուպցիան տեղ չունի պետական համակարգում եւ երբ օրինակ ի հայտ են գալիս որոշակի այսպես ահազանգեր, որոնք դեռ ուսումնասիրության արդյունքում պետք է պարզվեն ճիշտ է թե ոչ, բայց միայն այդ ահազանգը կարող է քաղաքական ղեկավարի մոտ ողջամիտ կասկածի տեղ տալ եւ օրինակ այդ բարձրաստիճան պաշտոնատար անձինք մինչեւ քննության ավարտն ենթարկվեն այդ պատասխանատվության եւ ազատվեն աշխատանքից։ Մի հատ փոքր հավելում, նաեւ որևիցե քաղաքական գործի կամ որևիցե պաշտոն զբաղեցնող անձի աշխատանքից ազատելուց երբեք չի ասվում գնա ընդդիմադիր գործունեությամբ զբաղվի, դա իրենց անձնական որոշումն է։ 168 ժամ, խնդրեմ։ Ինչպես եւ ինչ շրջանակներում այդ հանդիպումը ընթանում, կարծում եմ ձեր հարցադրումը կարող եք ուղղել գործադիրին, իսկ Սերժ Սարգսյանի մասով որևէ մեկնաբան ինչ եք ակնկալում, որ ես պետք է պատասխանեմ, այսինքն։ Իսկ լավ, ես էլ հարցի ձևով պատասխանեմ, իսկ այսինքն մենք պետք է սահմանները փակենք, ասենք մերժված քաղաքական գործիչները իրավունք չունեն լքել Հայաստանի Հանրապետությունը եւ այն անձանց կողմից, ովքեր հայտնել են ցանկություն ըստ երևույթի հանդիպելու, իրանց փոխարինել որոշենք, ասենք դուք չպետք է մերժված քաղաքական գործիչների հետ հանդիպեք, ինձ թվում է սա մի քիչ տրամաբանական չի լինի, եթե անձը որևիցե սահմանափակում չի ունեցել, իսկ նաև հարցեր հնչում, թե ստորագրություն չհեռանալու պարագայում ոնց է լքել, այդ հարցի հասցեատերը մենք չենք, հուսով եմ այդ պարզաբանումներն էլ տրվել են արդեն համապատասխան քննություն իրականացնող մարմնի կողմից, սահմանափակում չունի լքել Հայաստանի Հանրապետությունը եւ չունի սահմանափակում որևիցե մեկի հետ հանդիպելու, դա արդեն հանդիպող կողմերի կամքի վրա է, մենք չենք ոչ գործիքակազմ ունենք, ոչ ցանկություն ունենք դրան միջամտելու։ Գիտեք, եթե ես պարոն Աշոտյանի բոլոր գրառումներից հետո միտումներ տեսնեմ, երևի սաղորը պետք է այդ միտումների մեկնաբանությամբ զբաղվեն, ոչ թե մեր աշխատանքով։ Ես Սերժ Սարգսյանին ցանկանում եմ շուրջ երկար ճանապարհորդություն, քանի նա դեռ դրա հնարավորություն ունի։ Դե ինձ թվում է զուտ քանակական առումով անգամ եթե շատ պրիմիտիվ հաշվենք երևում է որ դա տենց չի, բայց ելի եմ ասում, այդ ամեն մի հայտարարություն չի, որին ես գտնում եմ, որ որևիցե ազգային ժողովի պատգամավոր պետք է անպայման անդրադառնա։ Եվ ի վերջո մի բան ասեմ, որ ասում եք իրենք ասել են, որ իրենք կվերադառնան, իրենց եւ որևիցե քաղաքական ուժի վերադարձի իշխանություն լինել չլինելու հարցը չենք որոշում մենք որպես իշխանություն, այլ որոշում ենք բոլորովս որպես քաղաքացին, հենց որ այդ որոշումն էլ մենք ամենամեծ ցանկության դեպքում չենք կարող կայացնել։ Պարոն Գրիգորյան, որպես իրավաբան, ինչպես է գնահատում այդ Արամ Վարդանյան կարծես Ստրեչապեր են ասում, հա, նրա տոն այդ գիշերով հարձակումը, որի արդյունքում ոստիկանության գործողությունները, որի արդյունքում 5-ամյա երեխան է տուժել, սա այսպես այդ շոուի շրջանակներում է եւ արդյոք դա հնարավոր չէր անել, այսինքն ավելի օրինական ձևով եւ այլն։ Ինչպես է գնահատում եւ արդյոք ոստիկանապետից փորձել եք պաշտոնակատարից փորձել եք պարզաբանումներ պահանջել, թե ինչու է նման գործողություններ արվում։
Ես բազմիցս ոչ միայն այս դեպքի հետ կապված, այլ առհասարակ ընթացիկ դատավարությունների վերաբերյալ առիթ ունեցել եմ ձեզնից շատերին, երբ որ ինձ հարց եք ուղղել, ասեմ, որ իմ իրավաբան լինելը դեռևս բավարար չի, որ ես ցանկացած վարույթի վերաբերյալ կարողանամ մեկնաբանություն տամ, որտեղ դրա համար զուտ իրավաբանի կրթությունը բավարար չի, դրա համար պետք են համապատասխան տվյալներ, որոնք ես ի պաշտոնե չեմ տիրապետում եւ չպետք է տիրապետեմ։ Ինչ վերաբերում է ձեր ասած շոուերին, ինձ թվում է, որ պետությունը եւ պետական ինստիտուտները շոուերով չեն զբաղվում առհասարակ եւ եթե համապատասխան, չգիտեմ, ուժի կիրառմամբ թեկուզ համաչափ անհրաժեշտություն է եղել նման ուժ կիրառել, ուրեմն դրա անհրաժեշտությունը ես ենթադրում եմ, որ եղել է ավելի կոնկրետ ձեր հարցերի պատասխանը երեխայի տուժելու մասով եւ այլ, ինձ թվում է պետք է իրավապահ մարմիններից ստանաք, ես համապատասխան մանրամասներին չեմ տիրապետում, բայց հեռուել եմ այն մտքից, որ մեր իրավապահ մարմիններում կան աշխատողներ, ովքեր կարող են առանց անհրաժեշտության կամ, չգիտեմ, միտումնավոր ունենալ ցանկություն որևիցե անձի, առավել եւս երեխայի ինչ-որ ստրեսի ենթարկել, ուրիշ բան, որ այո, որոշ գործողություններ կատարելուց եթե տանը կա երեխա, կարող է դա լինել անխուսափելի, բայց դա չի նշանակում։ Ես չեմ ասում եղել այս անգամ, չգիտեմ, էլ ձեր ասածը իրականության է համապատասխանում, թե չէ ներողություն եմ խնդրում իհարկե, բայց այո, կարող են որոշակի իրավիճակ լինել, որ եթե անձին օրինակ բերման են ենթարկում, տանը կա երեխա, անպայման չի որ երեխա լինի, հա, կին կա, այլ ընտանիքի անդամ կա, դա հաճելի process չի, բայց դա չի նշանակում, որ օրինական գործողություններ չպետք է կատարվեն։ Ես հավելեմ, տեսեք դուք ձեր հարցադրման մեջ ասում եք չկար օրինական ճանապարհ, այսինքն դուք արդեն իսկ արձանագրում եք, որ սա անօրինական ճանապարհ էր, այդպես ներխուժելը։ Եթե դա է խնդիրը, ուրեմն բերեք օրենքը փոխենք, ասենք, որ օպերատիվ հետախուզական գործունեություն ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում չի կատարվելու եւ ամեն ինչ պետք է օրինակ ծանուցումով, մարդկանց տեղյակ պահելով եւ այլն եւ այլն։ Այսինքն իրավապահ մարմինները գուցե տիրապետել են որոշակի ինֆորմացիայի, որը պետք էր անհապաղ բացահայտել, կարծում եմ այս մասով էլ եթե չեմ սխալվում, բարձաբանում եղել է։ Եվ մի այսպիսի բան, լավ, բոլոր լրատվամիջոցները կարծես թե ներկային։ Ես որքանով տեղյակ եմ, Արամ Վարդանյանը ինքը ոչ բիզնեսմեն է եղել, ոչ պաշտոնյա է եղել։ Հետաքրքիր էսպես ինձ մոտ ամենատեպս այդ տեսանյութը դիտելուց ողջամիտ էսպես հարց առաջացավ, որտեղից էս մարդուն միլիոնավոր դոլարների կարողությունը ենթադրենք։ Ես մտածում եմ, որ այդ շրջանակներում պետք է օրինակ բարձվի, ինչպես է ստացվում, որ այդպես անունով հայտնի մարդը, որ որևէ բիզնես չունի, որևէ այսպես պաշտոնյա չի եղել եւ տիրապետում է այսպիսի կարողությունների։ Գուցե հենց այդ առաջադրված մեղադրանքի շրջանակներում է եղել։ Ջան, թույլ տանք մյուսներին եւս հարցեր տան, Նարեկ։ Հարցը միկրոֆոնով, որտեղ ես էլ էի դիտում եւ ձեր հարցադրումները չէր։ Ասում եմ այն ժամանակ, երբ որ իշխանությունների կողմից սիրված Արթուր Վանեցյան ազգային անվտանգության ծառայության տնօրեն էր եւ մամուլներ աղաղակում էր այն մասին, որ փոխկապակցված է Վստրեչի ապերի հետ, այդ ժամանակ իշխանություններն ինչու չպահանջեցին, որ այդ հարցի պատասխանը հանրությունը ստանա, որտեղից նրան այդ միլիոնավոր կարողությունները։ Շատ բարի, սա նաեւ գուցե ինչ որտեղ ձեր առաջին հարցադրման պատասխանն է, թե ովքեր են այն անձին ում մատնանշում է գուցե վարչապետը, իսկ այդ օրվա գործողություններն էլ ձեր երկրորդ հարցի պատասխանն է, որ հիմա գուցե գնում է այդ գործընթացը եւ մենք, դուք եւ քաղաքացիները կստանան այդ հարցերի պատասխանները։ Ռուզաննա Ստեփանյան, խնդրեմ։ Ես կցանկանայի դուք գնահատեիք քարոզարշավի ընթացքը 1 ամսից ավելի քիչ ժամանակ է մնացել հանրաքվեին, իդեպ վարչապետը վերջերս կառավարության նիստում դժգոհեց, որ ոչ բոլորն են տեղյակ, թե հանրաքվեն երբ է տեղի ունենալու, ինչպես եք գնահատում եւ կարծում եք կկայանա հանրաքվեն, թե կա որոշակի այսպես վտանգներ, որ այդ չափ այո չի հավաքվի եւ նաեւ կցանկանայի անդրադառնայիք ոչի կողմի քննադատություններին, որ քարոզարշավի ընթացքում վարչական ռեսուրս է կիրառվում եւ մասնավորապես հետեւյալ համեմատությունը արվեց Լոռու մարզում վարչապետի իրականացված քարոզարշավի հետ, որ ոչի կողմը նշեց, թե անհասկանալի էր ի վերջո այդ քարոզարշավի օրը վարչապետը այնտեղ էր, որպեսզի ստուգեր ասֆալտապատման աշխատանքները, թե նա գնացել էր այնտեղ ոչի այոյի քարոզարշավին, այսինքն հստակություն չկար այդ ամենում, ինչը մենք տեսել ենք նաեւ նախորդ իշխանության ժամանակ։ Տեսեք, ուրեմն ինչ վերաբերում է շատ մարդկանց իրազեկված չլինելուն, ինձ թվում է հենց քարոզարշավը ուղղված այն գործընթացին եւ ես օրինակ 3 քարոզարշավ ենք իրականացրել պարոն Գաբրելյանի եւ մեր մյուս գործընկերների հետ Երևանում, ես տենց համատարած չեմ նկատել անտեղյակ լինելու իրավիճակ, 1-2 հոգի
հարյուրավոր մարդկանց մեջ եղել են, պարզաբանել ենք, հասկացել են, իմացել են եւ ըստ էության հենց դրան է ուղղված։ Ինչ վերաբերում է ոչ քարոզչական կողմի այդ մեկնաբանությանը, ես ուսումնասիրել եմ թե պարոն վարչապետի ուրեմն մամլո հաղորդակցությունների իր հետ կապված գործընթացի այդ օրը ինքը մեկնել է Լորվա մարզ եւ համապատասխան ճանապարհի բացմանը կամ աշխատանքի ստուգմանը մասնակցել է եւ շատ հստակ տարանջատված է, երբ է ինքը ի պաշտոն է որպես Լորվա մարզ այցելած պետական պաշտոնյա իրականացնում իր գործառույթները, իսկ երբ է որպես մասնավոր անձ Նիկոլ Փաշինյան իրականացնում քարոզչություն, այսինքն այն որ վարչապետը, մենք բոլորս գիտենք, որ այս անձը վարչապետը, դա չի նշանակում, որ ինքը բոլոր դեպքերում որևիցե գործողություն կատարելիս գործում է ի պաշտոն է։ Ինչի եմ սա շեշտում, որովհետև հանրաքվեի մասին օրենքը արգելքը սահմանելիս նշում է, որ ի պաշտոն է գործելիս նման գործունեություն չի կարելի իրականացնել։ Եվ շատ հստակ տարանջատված էր այդ գործողությունները, թե երբ է ի պաշտոն է գործողությունը, որի ընթացքում գետ մեկ արտահայտություն, որը կարող է դիտարկվել որպես քարոզչություն չի արվել, եւ երբ էր գործընթաց, երբ որ վարչապետը ուղղակի քարոզչություն է իրականացնում եւ որևիցե իր պաշտոնական գործառույթ այդ պահին չէր իրականացնում եւ նաեւ կարող եմ ասել այս առումով շատ արեստացին եմ համարում այդ բարձրացված հարցերը ցանկացողը կտեսնի թե երբ է ի պաշտոն է գործողություն երբ ոչ առավել եւս ոչ քարոզչական կողմը շատ նրբություններ քարոզչության ընթացքի կարող է չպատկերացնել կարծում եմ որտեւ ոնց հասկանում եմ երբևիցե այդ գործընթացում չի գտնվել այժմ էլ չի գտնվում որպեսզի իր համար հստակ լինի որ գործողություններն են քարոզչություն եւ որը ոչ Շնորհակալություն մի փոքր հավելեմ մարզերում դեռևս ես չեմ եղել գործընկերներից կճշտեմ բայց հանգստյան օրերին եղել ենք 4 գյուղում եւ 3 եղել ենք Նոր-Նորքում կարող եմ իսկապես տպավորություն ստացել որ գրեթե բոլորը տեղյակ էին որ այո տեղի ունենալու հանրաքվե Այսինքն այդ իրազեկվածությունը կար շատ դեպքերում անգամ երբ այդ թռուցիկները տալիս ենք, ասում ենք մենք արդեն տեղյակ ենք։ Հակվածությունը ամեն դեպս մեզ հանդիպած, եթե այսպես ասեմ, 100-ից 98-ը այվի կողմնակիցներ էին, եւ այդտեղ մի հետաքրքիր բաներ նկատեցի, որ օրինակ նաեւ մեր գործընկերներին հատկապես ընդդիմադիր խորհուրդ կտամ իսկապես դուրս գալ Facebook-ից եւ տեսնել, որ այս երկրում ոչ միայն ֆեյքերն են իրենց հայոյում կամ չսիրում, այլ նաեւ իրական քաղաքացիները։ Նարեկ ջան, թույլ տանք մյուսները եւս հարցեր են, հա, խնդրում եմ։ Խնդրեմ։ Ես այս պայմանայում ունեմ այդ վստահությունը, որ միանշանակ կայանալու է եւ այոն ստանալու է անհրաժեշտ ձայներ։ Ինչպես։ Այսինքն, հանրաքվեն կարող է հետաձգվել միայն ռազմական եւ արտակարգ դրության ժամանակ։ Չէ, դե Ժորժան, իսկ թվում է բոլորս հիմա տեսնում ենք, որ կորոնավիրուսի հետ կապված բարեբախտաբար Հայաստանի Հանրապետությունում առնվազն այն բոլոր հայտարարությունները, որը առողջապահության նախարարը կատարեց այդ օրերին, երբ որ գրանցվեց առաջի դեպքը, բոլոր իր կանխատեսած սցենարը դրական, ոնց որ դա այդպես էլ գնում է, եթե դուք ուրիշ տեղեկություն ունեք, ասեք մենք էլ իմանանք։ Չէ, այսինքն հիմքերը երկուսն են, արտակարգ դրություն եւ ռազմական։ Ասված դա չլինի ռազմական դրություն եւ նաեւ չլինի արտակարգ դրություն պայմանավորված ձեր ասած կորոնավիրուսի հետ, որովհետեւ միջև էս պահը գոնե ըստ էության այդ նախանշանները եւ այլն դեպի դրական են գնում։ Այսինքն այս պահին ինչ որ տեղեկություններ, որոնք մեզ կստիպեն հավանական համարել այդ տարբերակը չկան, այսինքն ինքը նույնքան հնարավոր տարբերակ է, ինչքան միշտ, հա, որ կարա լինի նման բան բացառված չի տարբերակով, բայց ինչ որ նախադրյալներ մենք չենք տեսնում։ Վերջին հարցը խնդրեմ 168 ջան։ Գիտեք, նոր բովանդակության առումով ես իմ ընկալումը կարող եմ ասել, նոր բովանդակություն ես չէի ասի, որ ասվել է մի բան, որը չէր բխում նախորդ հայտարարություններից, բայց այդ շեշտադրումները շատ ավելի հստակ էին, օրինակ եթե մի օրինակ բերեմ, հա, եթե մենք շարունակաբար առնվազն ես որպես քաղաքացի, որ ինչ որ չափով հետևել եմ
միշտ այդ տարածքներ, մենակ մի թեզի մասով եմ, հա, ասում, միշտ լսել եմ, որ տարածքներ, այս տարածք, չգիտեմ, օկուպացված տարածք է, թե ի սկզբանե ադրբեջանական տարածք է, հայկական, այս տարածքներ բառը, ինձ թվում է, որ նոր բովանդակության առումով, եթե նոր բովանդակություն կարելի է այդտեղ տեսնել, շատ հստակ շեշտադրում է, որ այս բանակցությունների ընթացքում տարածքներ հասկացություն չկա, այսինքն մենք 100 մետր էսկոմ, 100 մետր ենկոմ հողի տրամաբանությամբ չենք բանակցում, մենք բանակցում ենք անվտանգության տրամաբանությամբ, այսինքն այդ տարածքները մեր համար ինչ-որ կիլոմետրաժ ունեցող ֆիզիկական օբյեկտ չի, դա մեր անվտանգության երաշխիքն է, այս անվտանգություն չեն զիջում, հետևաբար տարածքներ զիջելու մասով ցանկացած խոսակցություն անտրամաբանական է, առնվազն այն դեպքում, երբ որ հնչում են հայտարարություններ, որոնք հնչում են ադրբեջանական կողմի, չգիտեմ, թե հավելելու բանն է, պարոն Գաբրելյան։ Մեծ հարգելի լրագրող, իսկ ինչպես են բոլոր միջազգային զեկույցներում այս կամ այն կողմի առաջադրած սկզբունքները ներառվում, համառորեն այդ սկզբունքները առաջ տանելով, հիմնավորելով, որ այդ սկզբունքները ճիշտ են, ոչ մի օրիգինալ ձևով դրանք հայտնվելու, քան այլ հայտարարություններ են հայտնվել, չենք պատկերացնում մեր հետևողական աշխատանքի արդյունքով եւ մեր գործընկերների ըմբռնման արդյունքում, որ այն հայտարարությունները, որով մենք անում ենք, իրոք ունեն համապատասխան հենք եւ տրամաբանություն։ Այդ ճանապարհով ենք պատկերացնում։ շնորհակալություն։ Բարև ձեզ, շնորհավորում ենք մարտի 8-ի առիթով սիրելի լրագրողներ, հուսով եմ լավ եք, երևի միանգամից անցնենք հարց ու պատասխանին, հա, եւ ընթացքում եթե ինչ-որ բաներ լինի մեկնաբանենք, շնորհակալություն։ Խնդրեմ Ռուզաննա Ստեփանյան, Ազատություն ռադիոկայան։ Թեև Լուսավոր Հայաստանը չի մասնակցում քարոզարշավի գործընթացին, այնուամենայնիվ կցանկանայի ձեր գնահատականը հնչեցնեիք եւ ԱՅՈ-ին եւ ներողություն ոչի քարոզարշավին, արդեն մեկ ամսից էլ ավելի քիչ ժամանակ է մնացել հանրաքվեին, դուք տեսնում եք, որ որոշակի վտանգներ կամ հնարավորություններ, որ կարող է ԱՅՈ-ի հանրաքվեն չկայանալ, թե կարծում եք, որ այնքան մեծ է հեղինակությունը իշխանության, որ այնուամենայնիվ մեծամասնությունը ԱՅՈ-ի ասելու այդ սահմանադրական փոփոխություններին եւ նաեւ տեսնում եք որոշակի խախտումներ ԱՅՈ-ի շտաբի կողմից, ինչի մասին ահազանգում են նաեւ ոչի կողմնակիցները։ Քանի որ մենք մեր դիրքորոշումը ասուրիսի միջոցով հայտարարել ենք, դրանից հետո ասել ենք, որ երբ որ քարոզարշավը սկսվի, չենք մեկնաբանելու եւ ընդհանրապես չենք մտնելու քարոզչության մեջ, հետեւաբար որևէ կերպ չեմ կարող մեկնաբանել, թե ինչ վտանգ կա կամ վտանգ կա թե չէ։ Ուղղակի մենք մեկ-մեկ արձագանքում ենք մեզ ուղղված տարատեսակ լուրերին, ինչ որ նյութ կար հրապարակված ինչ որ շտաբի վրա, որտեղ գրված էր ԼՀԿ եւ գանգեր նկարած, դա սոցցանցերում տարածվել էր եւ հույս ունեմ, որ այդ նյութը հանել են։ Ուրիշ որևէ ձևով որևէ բանի չենք մասնակցում, այսինքն ԱՅՈ-ի շտաբ էր, որի վրա ԲՀԿ ԼՀԿ գանգեր նկարած։ Բաներ, պլակատ էր էլի։ Ինձ կապվեց Սուրենը Պապիկյան, ասեց, որ իրենք կապ չունեն, բայց կհետևեն, տեսնեն ով է դրել, հանեն, այդքան բան։ Ուրիշ որևէ ձևով, որևէ կերպ, որևէ բանի մեջ ներառված չենք եւ չենք կարող մեկնաբանել։ Դե չենք հետևում, որ խախտում արձանագրենք, այսինքն մենք պաշտոնական կողմ չենք գրանցված կրում եւ քանի որ չենք հետևում, խախտումներն էլ չենք կարող արձանագրել։ Որտեղ տեսնեմ ես խախտումները, չգիտեմ։ Ես կարծում եմ չկայանալու որևէ տարբերակ չկա, լինելու է։ Հանձնաժողովները ձևավորված են, բոլորս գիտենք, տեղամասերը ձևավորված են, այսինքն քվեարկություն լինելու է, թե ինչ կլինի դրա արդյունքում, չեմ կարող։
Չլսեցի։ Չեմ կարող ասել Ուզանա ջան։ Կարծում եմ, որ խնդիր չպիտի լինի, որովհետև ինչ որ խնդիր չկա դրա հետ կապված էլի։ Մարդիկ բնականաբար վստահում են իշխանությանը, հետեւաբար այդ առումով ես խնդիր չեմ տեսնում։ Արեգ Կիրակոսյան, խնդրեմ։ Պարոն Մարկյան, ձեր ընտրազանգվածը ինչ անի այս հանրաքվեի ժամանակ ապրիլի 5-ին տանից դուրս գա, չգա, գնա հանրաքվե։ Դուք նորից փորձում եք մեզ մտցնել այդ process-ի մեջ, որ նայեք մեր ասուլիսը, այնտեղ ասել ենք ինչ անի։ Հիմա չեմ կարող ասել։ Այնտեղ ասել ենք ինչ անի։ Պարոն Մարկյան, ընդդիմությունը միշտ դժգոհում է, հա, ֆեյքերի հարձակումներից, որ ատելության խոսք են տարածում։ Քիչ առաջ իշխանական իմ քայլ խմբակցության պատգամավոր Սիսակ Գաբրիելյանը մի այսպիսի միտք արտահայտեց, ասում է, թող ընդդիմությունը Facebook-ից դուրս գա, տեսնի, որ ֆեյքերից բացի իրենց թող դուրս գա փողոց եւ տեսնի, որ միայն ֆեյքերը չէ, որ հայոյում են ընդդիմությանը, սա ինչպես կմեկնաբանեք։ Ճիշտ ասած չեմ լսել ինչ է ասել, եթե իշխանության ներկայացուցիչը կարծում է, որ նորմալ է, որ հայհոյում են մարդկանց, կապ չունի ում։ Հայ քաղաքացուն, որ հայհոյում են, դա շատ լուրջ մտահոգելու մեզ տեղիք է տալիս, դուք ասացիք ես իմացա, եթե նման բան է ասում, մենք ամեն օր փողոցներում ենք, ամեն օր շփվում ենք մարդկանց հետ եւ ես ավելի շատ կարող եմ ինչ-որ մեկը հարցնի, որ այս հարցով ձեր դիրքորոշումը ինչպիսին է, մենք բարձրաբանենք, բայց որ մեզ կանգնացնել, մեզ հայոյեն, նման բան հաստատ չի եղել։ Կապ չունի, գիտեք, եթե մենք լինենք իշխանություն որևէ քաղաքացու հայհոյելուց լինեն, մենք կմտահոգվենք դրա համար եւ գործողություններ կանենք։ Եթե այտենց ինչ-որ հանգիստ ռեժիմով ասվում է, որ տեսեք, դուրս եկեք փողոց, բոլորը հայոյում են, բան ինչ-որ հպարտությամբ է դա հрамցվում, ես կարծում եմ շատ սխալ է դա։ Բայց ես նոր ասեցի, որ իշխանությունը ունի վստահություն եւ մենք, այսինքն ինչ նշանակում գոհ են կամ կան հարցումներ, ըստ հարցումների իշխանությունը ունի շատ բարձր ռեյտինգ։ Բոլորս գիտենք դա, ասենք ով ավիճարկ է դա։ Բայց կան նաեւ այլ մարդիկ, քաղաքացիներ, ովքեր ինչ որ բաների հետ համաձայն չեն։ Այ մենք այդ մարդկանց ենք ներկայացնում։ Հիմա դա քանի տոկոսն է, ինչ որ տոկոս է։ Հիմա ես սոցիոլոգ չեմ, ոչ էլ ուզում եմ ինչ-որ հարցումների արդյունքներ նայել։ Այո, իշխանություն ունի մեծ ռեյտինգ եւ նորմալ է, տենց է։ Եվ ինչ։ Մտիկ ինտանդիան ոնց որ ուզում եմ բան ասի հայոյելու։ Ես կարծում եմ, որ այդ բացատրությունները, որ տալիս են իշխանական իմ գործընկերները, ընդհանրապես փորձում են արդարացնել այն մթնոլորտն ու աուրան, որ հաճախ ստեղծվում է նաև իրենց մասնակցությամբ։ Ես կարծում եմ կկիսեք իմ վերաբերմունքը տեսակետը առայն, որ ես են քիչ քաղաքական գործիչներից եմ, ովքեր ապրում են Facebook-ում ի տարբերություն շատերի։ Ես շփվում եմ շատ մարդկանց հետ այդտեղից դուրս եւ մարդիկ իրականում շատ խնդիրներ ունեն ու հարցեր եւ հաճախ անգամ Facebook-յան տիրույթում լռում են, որպեսզի չքննադատվեն եւ անլուտանք չթափվի իրենց վրա, իրենց տեսակետը հայտնելու հանգամանքով պայմանավորված։ Ես կարծում եմ նման խոսքերից առաջ ու զրույցներից առաջ մեր իշխանական գործընկերները լավ կլինի մտածեն, թե ինչ մթնոլորտ է տիրում երկրում եւ ինչպես է մեզ մոտ այլակարծությունը, տարբերվող կարծիքը ուղղակի ոչնչացվում, ջախջախվում, քարկոծվում անհնար, այսպես ձևաչափերով, անընդունելի ձևաչափերով։ Կարծում եմ դա պետք է լինի իշխանական իմ գործընկերների մտահոգությունը, քան թե ինչ են խոսում, ինչ են ասում անդիմադիրներ։ Մենք գիտենք մեզ ինչ են ասում, մենք շփվում ենք մարդկանց հետ շատ ուղիղ եւ այնքան դժգոհություն ու բողոք, որ մենք ենք լսում ու լուծումը չգիտենք որտեղից բերենք, այդ երևի թե մենակ մենք գիտենք։ Ներեք մի դիտարկում ներողություն եմ խնդրում պատգամարը, որը ոչ թե ասել է հայոյում են, այլ ասել է չեն սիրում ընդդիմադիրներին, կներեք վրիպակի համար։ Գիտեք, ընդհանրապես ժամանակին հայտնի Ռուսաստանյան քաղաքական գործիչ Բորիս Նեմցովը լավ միտք է ասել, որ իշխանությանը, ընդդիմությանը պետք չի սիրել եւ ուղղակի պետքա վստահել կամ չվստահել, աջակցել կամ չաջակցել։ Այդ սերը, որ ասում են, ինչ եք ուզում, սիրում են իրան այդքան, ինչեր եք ասում, կամ ձեզ չեն սիրում, բան։ Գիտեք, մարդիկ պետք է սիրեն իրենց ծնողներին, երեխաներին, իրենց կանանց, իրենց ընտանիքի անդամներին, ինչ նշանակում սիրում են կամ չեն սիրում։ Հիմա ասենք մի օր մեկին են սիրում, մյուս օրերին են մեկին չեն սիրի։ Մեր տրամաբանության մեջ մարդիկ մի օրում ինչ որ մարդկանց դարձնում են հերոս
եւ այդ նույն մարդիկ մի օրում ինչ որ մարդկանց դարձնում են ազգի դավաճան։ Հետաբար այդ տրենդերին եթե հետևենք, սիրում են, չեն սիրում, ես կարծում եմ դուրս կգանք ողջամտության սահմաններից։ Իսկ Տիկին Թանդիլյանի նշած միտքը շատ եմ կարևորում, որովհետեւ տեսեք այլընտրանքային լուծումներ առաջարկող խոսքը, ինչ որ ընդհանուր հոսքից տարբերվող խոսքը այնքան է հիմա քննադատված, որ մարդիկ ուղղակի չեն արտահայտվում։ Եթե դուք նայեք այդ նույն Facebook-յան դիտում եք, որ ասում են, տպավորությունն է, որ միայն իշխանություն ունի աջակիցներ, բայց բնավ այդպես չի, ուղղակի մյուսները լուր կարդում են եւ անում են հետեւություններ։ Եվ ոչ գրում են, ոչ էլ որովհետեւ ներվեր չունեն, որ իրանց դրա մեր կորոկի հարցակվի ամենավերջին սեռական հայհոյանքներն իրանցան, այդ մարդկանց հոգեկանը ուղղակի խանգարվում, ասենք, մարդիկ չեն կարողանում օր ու արև ունենան դրա պատճառով։ Հետաբար դրանով դատել, որ այս ինչին շատ են սիրում, այս ինչին չէ, շատ սխալ բան է, ինդիկատոր է դա։ Որտեւ այլ ալտերնատիվ խոսքը ճնշված է նման զանգվածների կողմից ձևավորված մթնոլորտի արդյունքում։ Դեպքում կարող է հանրաքվեին ոչը չգնա ոչ քվեարկելու նույն պատճառով։ Եվ երկրորդ դրա ենթահարցը իսկ հնարավոր համարում եք, որ հանրաքվեն հնարավորություն տա ընդդիմությանը հայտ ներկայացնելու, այսինքն այնքան քվե ստանա ոչ, որ կարողանա միասնական ընդդիմություն ձևավորել։ Կներեք, ես այդ ընդդիմության միասնականության մասին թեզը, հին թեզը այն որ շուտվանից ասում են, այ ընդդիմությունը ինչի միասնական չի։ Կան տարբեր ուժեր, ամեն ուժ ունի իր օրակարգը։ Հա, միասնություն բառը ճիշտ է։ Թողալի բևեր։ Ամեն ուժ ունի իր օրակարգը եւ այդ ինչ օրակարգերի շուրջ միշտ ընդդիմությունը կարող է համախմբվել կամ կարող չի համախմբվել, որտեղ յուրաքանչյուր իր ձևով է պատկերացնում իր բարձրացած հարցի լուծումը։ Ինչ վերաբերում է դա հանրաքվեի հետ կապելը, ես այն ժամանակ ասուլիսի ժամանակ եմ ասել, ոչ այոյի հաղթանակը, ոչ էլ այոյի չհաղթանակը որևէ ձևով ինչ որ մեծ էքսցեսների չի բերելու, որովհետև հարցը, որ դրված է հանրաքվեի, կրկնում եմ, մեր իրողությունների հետ շատ քիչ առնչություն ունի։ Այսինքն մարդիկ դրանից լավ կապրեն թե վատ, շատ քիչ կապ ունի կամ ընդհանրապես կապ չունի։ Դեպաբար դա կապել ընդդիմության բևեր դառնալու կամ չդառնալու հետ էլի սխալ կլինի։ Հետևաբար կտեսնեք վերաբերմունքը կողմերի հանդեպ։ Ես իմ կանխատեսումը ունեմ, բայց չեմ ուզում հիմա ասել, որովհետև դա կդիտարկվի քարոզչություն։ Ես գիտեմ ինչ է լինելու, հենց կլինի խոսանք դրա մասին։ Ոչ չկա որ հաղթի, ժողովուրդ, ոչի քարոզչություն չկա։ Այսինքն դուք լրագրողներ եք, ոչի 4000 շապ լուսաբանում եք։ Չկա քա, ինչն եք ասում, ոչ էլ հաղթի, ինչ ոչ։ Չկա ոչ, կա այո, հիմա դրանք այո, էլի։ Այո։ Եթե ասում եք, որ միևնույն է ոչինչ մարդկանց կյանքում այս սահմանադրական փոփոխությունը հարցը, որը դրված է սահմանադրական փոփոխություն, չի փոխելու, ինչու այդ դեպքում պետք է գնան մարդիկ քվեարկության, ասում եք, որ կասկած չի էլ հարուցում, որ կգնան եւ այլն եւ այոն կհաղթի։ Այդ դեպքում եթե հասկանում են, որ ոչինչ չի փոխում, ինչու են գնալու։ Նախ այդ հարցերի պետքա տակ իշխող ներկայացուցիչների իշխանության, որոնք որ քարոզարշավանում են, իրանք կիմանան ինչու են գնալ։ Դուք մեզ հարցեցիք վստահություն ունեն, ասեցինք այո ունեն։ Ասեցի ռեյտինգը բարձր է, այսինքն այդ վստահության հիման վրա կարող գնան։ Դե ժողովրդի մասին եմ ասում, էլի, ժողովուրդը վստահում է իշխանությանը, եւ հետեւաբար դրանից բխող քայլեր կանի։ Հետեւաբար մտահոգություն ես չունեմ, որ կարող է չանցնի կամ բան։ Ներողություն իմ հարցը Տիկին Թանդիլյան, դուք վերջին ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ժամանակ երկար երկխոսեցիք այդ ծրարով գումար ստացող նախարարների մասին եւ ի վերջո վարչապետը կարծես թե հանձնարարեց այո իրավապահ մարմիններին զբաղվել այդ հարցով։ Կա ինչ որ նորություն հետամուտ լինելու է, որ իսկապես իրավապահ մարմինները զբաղվեն այդ հարցով եւ նաեւ դուք այդ հարցը հնչեցրեցիք, որ վարչապետը հայտարարել է, թե իրավապահ մարմիններում կան դավաճաններ։ Նաեւ այս մասով որոշակի տեղեկություններ ձեզ հաջողվել է ստանալ, իրավապահ մարմինները որոշ քայլեր ձեռնարկել են, թե ոչ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Իրականում տեսեք, դուք լսել եք կամ գոնե այդպես եք մեկնաբանում, որ վարչապետը տվեց նման հանձնարարություն, ես այդպես էլ չլսեցի նման հանձնարարություն, որ միտքն էր դա։ Շատ լավ, ուրեմն թող անեն քննություն, որովհետև դուք գիտեք, որ այդ մասին բազմաթիվ անգամ է տարբեր առիթներով վարչապետը խոսել, կան ձայնագրություններ, եւ ես խորապես շարունակում եմ ունենալ համոզմունք, որ վարչապետի մակարդակով նման հայտարարությունները ուղղակի չեն կարող լինել հայտարարություններ։ Սրանք պետք է լուրջ քննության առարկա դառնան եւ կամ հերքվեն, կամ հաստատվեն, ընդ որում պաշտոնապես, որովհետեւ այսօր
կառավարությունում կան նախարարներ, ովքեր նախկին կառավարության նախարարներ են։ Հետևաբար վարչապետը այս պարագայում որպես գործատու արդյոք իր նախարարին նման հարցեր ուղղել կամ այդ հայտարարությունը որքանով է հիմնավոր, ես դա եմ փորձում բացատրել, որքանով է դա հիմնավոր, որքանով վարչապետը անում հիմնավոր հայտարարություններ։ Եվ եթե օրինակ հարցրել է եւ ասել են ոչ, այդ դեպքում ինչն է հիմք ծառայում նման հայտարարության, կամ ասել են այո, կամ ասել են ոչ, կամ չի հարցրել, ինչպես ինքն էր ասում։ Եվ հետեւաբար այո, այս հայտարարությունների հետքերով անհրաժեշտ է ուղղակի գնալ եւ կամ հաստատել, կամ հերքել։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ չի կարող վարչապետը ուղղակի անել այդ որակի, այդ տիպի հայտարարություններ, կամ դավաճանների մասին իրավապահ մարմիններում։ Ես հարցրեցի, արդյոք դրան նախորդել կամ հաջորդել են ընդհանրապես որևէ քննություններ, բացահայտումներ եւ անուններ կան, որտեղ են դրանք։ Չկա որևէ անուն, կան ընդհանրապես հայտարարություններ։ Ես կարծում եմ ասել որևէ մեկին, որ կա դավաճան, այդ եզրույթը գոնե ընկալում ենք, ինչա նշանակում։ Ինձ համար դա պետական անվտանգության մակարդակի հարց է, որ վարչապետը որևէ մեկին որակում է որպես դավաճան։ Հետևաբար այս հայտարարության հետքով կա գնացող, կա բացահայտողով է դավաճանը եւ ինչ արել, որ դավաճանել է, ինչա դա նշանակում։ Այս տեսակ հարցեր ինձ համար շարունակում են մնալ, ասես, ինչ ասեմ, մտահոգությունն էլ արդեն տեղին չի, ուղղակի անորոշության մեջ եմ, ինչպես ենք մենք պատկերացնում մեր երկրի կառավարումը, թե վարչապետը անում այն հայտարարություններ եւ չեն նախորդում հաջորդում փաստարկներ, փաստարկված իրավիճակներ, երևույթներ, որոնք մենք կարող ենք ձեզ հետ միասին համաձայնվել, որ կան, եղել են դավաճաններ, այս մարդիկ են, այս ինչ պատճառով, օրինակ, դավաճանը դա անձ է։ Իշտե երևույթ դավաճանություններ, էհա կարելի է ինչ-որ ընդհանուր բնութագիրներ տալ որևէ մեկի արարքին, բայց որ ասում ես դավաճան, դա անձ է, ով արել է որոշակի գործողություն, ովքեր են նրանք։ Գուցե եւ ես չգիտեմ ինչ աննկա։ Ինձ համար օրինակ կոռուպցիան դա ինձ համար որպես անհատ պետական դավաճանության հավասար բան է, բայց ես այդ մարդուն կոռուպցիոներին չեմ որակում դավաճան։ Ես ասում եմ նա կոռուպցիոները այս ինչ բանի համար եւ ինքը ունի անուն ազգանուն, բայց ոչ վերացական մարմիններ, ոչ վերացական ծրարներ։ Այո, ես ուզում եմ բացահայտվեն եւ ես ուզում եմ տեսնել այդ հայտարարությունները հիմքեր ունեն, թե ուղղակի հայտարարություններ են։ Տեսեք, հանձնարարություն տրվել է, ես կհետևեմ իհարկե, ես հարցում կուղարկեմ հայտնաբերվեց որևէ ծրարով ստացած նախարար, գումարներ, աշխատավարձ, հարցը աշխատավարձի մասին անդվարում, թե ոչ։ Մեկ րոպե, հա, Տիկին Մարիա Դահերթով։ Այդ դեպքում վարչապետը որտեղից է նման հայտարարություն անում, ես չգիտեմ։ Շողիկ Գալստյան, խնդրեմ։ Ուրեմն դրանից հետո բացատրություն է տվել, ավելի լավ է այդ բացատրությունը կարդաք, հետեւաբար այդ բացատրությունով, այսինքն այդ մարդիկ, ինչ որ մարդիկ այդ սկրինշոթ ուղարկում են ինձ, ես էլ ասում եմ, այո, ես պահանջել եմ բացատրություններ, ինքը տվել է բացատրություն։ Եվ ես չեմ կարող բոլորի համար պատասխանատվություն կրել, ընդ որում ապաքաղաքական մարդկանց համար։ Այդ մարդուն էլ ինչ որտեղ են կանգնացել հայոյի էլ ինքն էլ դրան է պատասխանատվում, այսինքն եւ դրա հետ կապված բացատրություն ա տվել։ Բայց հետ կամ Տիկին Թանդիլյանին տրված հարցին, տեսեք, ոչ մի հայտարարություն ընդդիմությունը չի թողնում անհետևանք։ Այսինքն մենք ինչա տեղի ունենում, երբ որ ասվեց կան դավաճաններ, ասեցինք ովքեր են, ասեք։ Էլի ընդհանուր բնույթի հայտարարություններ։ Երբ որ հայտարարվել է, որ նախարարները, օրինակ ես ասել եմ ինչու են նախարարների աշխատավարձերը կրկնապատկվել, այսինքն ստանում են 750,000 մոտավորապես։ Հիմա ստանում են 1,500,000, ասել են պարոն վարչապետ, ինչի է կրկնապատկվել, ընդ որում գաղտնի։ Սկսվել է խոսակցություն, որ ախր դուք եք գիտեք եւ մենք ասում ենք, որ բոլորը ծրարներով նախարարները փող են ստացել այն ժամանակ, հիմա ծրարներով չեն ստանում, հետեւաբար մենք կրկնապատկել ենք։ Հիմա եկել է նիստ, հարց ու պատասխան։ Տիկին Թանդյանը հարցում ասում, պարոն վարչապետ, ովքեր էին ծրարներով փող ստացել,
Այն որ ասում էիք, եւ այդ ձեր ասած ծրագրերով փոստացողների մի մասը ձեր կաբինետում են, ձեր կառավարության անդամներ են։ Հարցել եք իրանց ծրագրով փոստացել են թե չէ։ Այդ հարցը երկար քննարկվում ու տենց է չի ասվում։ Ասենք Ջանջուղազյանը ծրագրով փոստացել է թե չէ։ Հարց։ Եթե ստացել է, վարչապետը գիտի, որ ստացել է, հիմա չի ստանում ու դա նորմալ է, որ այս կաբինետում աշխատում, ՀԿ-ից հետո։ Եթե չի հարցրել, բա ինչի է նման բան հայտարարում, ընդ որում իր կողքը աշխատող մարդ կա, այդ մարդուն չի հարցնում, դու ծառով փոստացել ես թե չէ։ Հարց, եթե Ջանջուղազյանը չի ստացել ծառով, կարող է տեսել ով է ստացել։ Եվ երրորդ հարցը, եթե չի տեսել, կարող լսել է իր կողքինից, թե իրանց կաբինետում ով է ծառով փոստանում։ Որտեղ հայտարարությունը եղել է տվյալը Սերժ Սարգսյանի ժամանակ ծառներով փող են ստացել։ Նման բան հայտարարել։ Հիմա այդ ծառներով փոստացողների մի մասը հեղափոխության կառավարության մեջ են, եւ Տիկին Թանդիանը դա էր հարցնում։ Երբ որ այդ հարցին չպատասխանեց, ես շարունակեցի հարցը, ու էլի չպատասխանեց ու ասվեց, որ լավ, թող գնան պարզեն կամ դուք հարցրեք, մենք, այսինքն, մենք հարցնենք, մենք կարծնենք։ Բայց մենք ասում ենք դուք հարցրել եք, որ իրանց հետ աշխատում եք։ Դուք համերաշխեք իրանց հետ ծառով փոստացողների հետ։ Տպավորությունն է, որ համերաշխեն բոլորի հետ, բացի ընդդիմության հետ։ Եվ այդ շատ լուրջ տպավորություն է։ Ծառով փոստացողների հետ համերաշխեն, թալանչիների հետ համերաշխեն, սաղ հետ համերաշխեն, մեր հետ համերաշխեն։ Դե թող ասեր ամբյոնից։ Ներողություն, բա դրա հետևանքները, թե ստացել են, դա ինչ է նշանակում։ Ձեր գործընկերը արդեն ասաց, չի կարող նման բանը մնալ անհետևանք։ Բոլորը ստացել են եւ դա Ախր նման հայտարարություն։ Դա դուք կարող եք ասել այդպես, կարող է ասել յուրաքանչյուր քաղաքացի, ուղղակի զուտ կարծիք հա, միտք հա, ենթադրություն է, բայց ոչ վարչապետը, մարդ ով ունի բոլոր լիազորություններն ու պարտականությունն ու լծակները բացահայտելու այդ կոռուպցիոն սխեմաները։ Հիմա բացահայտում ենք դա թե ոչ։ Մի առիթով վարչապետը նաև հայտարարեց, որ հեղափոխությունից հետո արդեն այս հեղափոխական կառավարության անդամ եմ եղել եւ երբեք նախկինում որևէ պետական պաշտոն, որևէ պետական կառույցում չպաշտոնել չեմ զբաղեցրել։ Այդ ուղղակի որպես տեղեկություն։ Հետհեղափոխական Հայաստանում վարչապետը նաև հայտարարեց, որ այսօր համակարգային կոռուպցիայի մեջ կկոտրված է եւ այսօրվա նախարարները եւ վարչապետը, որը հենց դա նկատի ուներ, որ ծրարով եւ այդպիսի կոռուպցիոն համակարգեր գոյություն չունեն, այսինքն հենց դա էլ նկատի ուներ։ Եվ այստեղ ինձ մոտ հարցեր չի առաջանում, որովհետև ես այդ համակարգում, այդ կառավարությունում աշխատել եմ ու առնվազն իմ պարագայում գիտեմ, որ վարչապետը բացարձակ իրավացի էր։ Հիմա մնացած հայտարարությունները, որ անում է, որևէ մեկը չի հետաքրքրվում, որքանով է դա իրականության համապատասխանում, սրա մասին է հարցը։ Այլ հարցեր չկան, շնորհակալություն։